Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյան Մոսկվա մեկնաձե Ռուսաստանի Դաշնության մեջ 24 հունիսին այսօր գայանալիք անկախ պետություններ համագործակցության մասնակից պետություններու պաշտպանության նախարարներու խորհրդի հերթական նիստին մասնակցելու նպատակով Մոսկվա մեկնաձե Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանի գլխավորած պատվիրակությունը ըսված է նախարարության հաղորդակցության մեջ։ Մինսկի մեջ երկկողմ հանդիպում կգայանա Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի գլխավոր տվյալներու միջև, հայտնաձեր Ռուսաստանի գլխավոր տվյալահաշության մամուլոձարայությունը։ Ռուսաստանի գլխավոր տվյալահաշ Իգոր Կրասնով երկկողմ հանդիպումներ կունենա, ինչպես նաեւ երկկողմ հանդիպում կգայանա Ադրբեջանի եւ Հայաստանի գլխավոր տվյալահաշներ Կամրան Ալիևի եւ Արտյուր Թավթյանի հետ, որոնն ընդտածքին կքննարկվի ավելի գանուխ ձեռքբերված պայմանավորվածություններու իրականացումը։ Տվյալահաշները Մինսկ ժամանածեն ԱԲՀ անկախ պետություններ համագործակցության անդամ պետություններու գլխավոր Տադախազներու համագարկող խորհրդի 32-րդ նիստին, ինչպես նաև Բելարուսի Տադախազության հիմնադրության 100-ամյակի նվիրված միջոցառումներուն մասնակցելու նպատակով։ Մոսկվան պատրաստ է աջակցելու ընդհանուր սահմանի հստակացման հարցով Բաքվի եւ Երևանի աշխատանքին եւ ունի հստակ առաջարկներ այս առնչությամբ։ Հայտնաձե Ռուսիա արտաքին գործոստնախարար Սերգեյ Լավրով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման ընթացքում։ Լավրովի խոսքով Ռուսիան գրնախորհրդադվական ծառայություններ մատուցել երկու հանձնաժողովներուն, որոնք ստեղծված են երկու կողմերուն կողմե սահմանազատման եւ սահմանակցման համար։ Այն նաեւ խոստացած է հասնել դարաձաշրջանին մեջ ճանապարհային հաղորդակցության ապահովչապակման նշելով այս ուղությամբ առաջընթաց։ Մենք ընդհանուր ըմբռնում ունենք, թե ինչպես կարելի է ամենեն հարմարավետ ճանապարհով գրուցել ինքնաշարժներու երթևեկությունը գազմագերբելու խնդիրը, որբեսի արհեստական խոչընդոտներ չստեղծվին, ասաց Լավրով, հավելելով, որ այս առնչությամբ կխորհրդակցի Հայաստանի հետ։ Պաշտոնական այցով Ավստրիա գտնվող Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակության ընդունած է Ավստրիո Հանրապետության Դաշնային խորհրդի նախագահ Քրիստին Շվարցֆուքսը։ Զրույցին տացքին ելագիտային եղած են Հայաստանի Եվրամիություն մուտքի արդոնակիրներու ազատագանացման, Հայաստանի մեջ Ավստրիո Հանրապետության դեսպանություն բանալու, Երևանի մեջ ավստրիական վիզային ծառայություններու բացման վերաբերյալ հարցեր։ Անդրադառնալով 44 օրյա պատերազմին եւ ադոր հետևանքով հարաճած բազում խնդիրներուն, Ալեն Սիմոնյան անգամ Եվս ողջունած է Ավստրիո ճանկերը ուղված տարածաշրջանի մեջ խաղաղության և գայունության ամրապնդման, փոխ վստահության մթնոլորտի ստեղծման, տարածաշրջանային համագործակցության զարգացման։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի Թուրքիա այցի հստակ ժամկետ տագավին չկա եւ նման այցի փոխանցային նախապատրաստություն չկա, ասաց պետության ղեկավարի մամլոկար դուղար Դիմիտրի Պեսկով։ Մայիսին Քրեմլինի խոսնակը ի պատասխան նման հարցին նշած էր, որ հրավերը հստակ ժամկետ չի բարունակեր։ Թուրքիո նախագահ Թայիպ Էրդողան հունվարի վերջը ասաց, որ հրավիրած է Ռուսաստանի ղեկավարը։ Բացի այդ, անցանկություն հայտնաձե գազմագերբելու Պուտինի եւ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հանդիպումը։ Թուրքիո արտարատադության նախարար Բեկիր Բոստաղ հայտարարած է, որ Թուրքիո գործող նախարար Թայիպ Էրդողանի երրորդ ժամկետով առաջադրումը կհամապատասխանե օրենքին։ Թուրքիո մեջ տարբեր ընդդիմացի շրջանակներ բնդած էին, որ երկրի սահմանադրության համաձայն Էրդողան չի գրնար երրորդ անգամ առաջադրվել որպես նախագահի տեկնածու։ Հակառակ տեսակետը մտողներն էլ նշած են, որ երկրի մեջ տեղի ունեցած սահմանադրական փոփոխություններն հետո, երբ երկրի մեջ անցում եղավ նախագահական կառավարման համագարկի Սաբիդիլա Էրդողանի երկրորդ առաջադրումը, որը սահմանադրությամբ թույլատրված է։ Թուրքիո մեջ և նախագահական և խորհրդարանական ընտրություններ նշանակված են 2023 թվականի գեսերուն։ Կանադան 193 միլիոն դոլար կդրամատրե մագին բարենային ճգնաժամը լուծելու համար, որը սրված է մատագարարման շղթայի սահմանապահումներով եւ Ուկրաինայի մեջ Ռուսաստանի գործողություններեն հետո բարձր քննաճի հետևանքով։ Այս մասին տեղեկացուցած է Կանադայի վարչապետ Ջաստին Տրյուդոն։ «Մենք տարեսկիսին 5 միլիարդ դոլար դրամատրած ենք մագի բարենային համաշխարհային ծրագրին եւ սա լրացուցիչ 193 միլիոն դոլար այս լուրջ ճգնաժամը լուծելու համար», ասաց Տրյուդոն լրագրողներուն հետ զրույցի ընթացքում։ 5-7 օր Եվրամիության պետություներու և կառավարություններու ղեկավարները որոշում ընդունեցին Ուկրաինայի և Մոլդավիայի դրամատրել հանրակցության գազմին մեջ մտնելու տեխնազույի ղարքավիճակ, հայտարարեց Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշել Բրյուքսելի մեջ Եվրամիության կակատաժողովի շրջանակներու մեջ։ Միշել ընդգծած է, որ սա պատմական բահ է, այսօր վճռական քայլ է ցեր դեպի Եվրամիություն ճանապարհին, մեր աբական միասին է, հավելած է ան շնորհավորելով Ուկրաինայի և Մոլդավիայի առաջնորդները։ Ինչ կվերաբերի Վրաստանին, ապա Միշելի Եվրախորհուրդը որոշած է ճանչնալ Վրաստանի Եվրոպական հերանգարը և պատրաստ է տեխնազույգի ղարքավիճակ տալ, երբ որ լուծվին մնացած առաջնահերթությունները։ Ցեզի հետ էր Աննի Զեյթունցյանը։